Direktör can. A işte fırratıl bavarut içini. Şey kaf kavurdu. Ay tağa direktör darar lariv humorat kortsarit. Չել հանգիստ նստի գնա ոչ կարոր ջան բայղավ արգանքի նշան է դի վայ ֆրի վայ դու ես ինչ տիպն ես արա վայ ֆրի քարա ապրես կարոր բծքի չանք որ վատե քշում լսի դու հիմա գնա օֆիս ես չեմ գալիս այն անկերատ էլ երևի ինձ հիմա տվայտվում ամենակ ես ուրիշ տեղ ունեմ գնալու պարզա ոնց ասես հոպար ջան Դեպես ֆրիկ այդ պասպորտը պինտ պահում ես հանկարծ ընկերները չգտնեն։ Եղավ։ Չէ, հա նորմալ է։ Դու ես ապրանքը երբ ա գալու։ Գալիս է ապրանքը, գալիս է։ Բայց ի՞նչ պիտի անեմ դա։ Արա այդ ցավը տանեմ, դու պիտի նստես, սպասես, մինչև ապրանքը մտնի Հայաստան։ Հենց ապրանքը մտավ Հայաստան, ես քեզ քո անելիքը կասեմ։ Դե լավ, հոպա ջան, ո՞նց ասես։ Այդտենց Սիրում եմ մեկ քավոր, մեկ հոպար, այն ոնց էր ասում Ֆիլիպը, մի օրինականությունից զզվում եմ։ Մտած իշխոր բան էր ասում, լավ բառ է։ Դե արի, արի քավորիս ջամփեմ մինչև ավտոնել։ Այդտեղ ես մի կերպ կգնամ, դու քո ջամփին նայի։ Դու ինձ ողջ առողջ ես պետք։ Պարզա, դե դավայ։ Դավայ, դավայ։ Էй, քաոր ջան, լավ մարդ ես։ Համա ես մի քիչ ստախոս դուրս եկա։ Ասեցի մտո մեր անznագիր բան սաղ վարվելա, դե որ լրիվ բոմժի տեղ մեզ չդնեի, էլի։ Ամոթա։